Մենք զրուցում ենք համաճարակաբան Նունե Քրիստիանի հետ։ Նունե, մեզ լսում եք? Այո, իհարկե։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նունե, առաջին հարցը, որը առաջանում է մասնագետներին, որ տալիս ենք, ինչով է տարբերվում այս վիրուսը այլ վարակներից, ասենք, կարմրուկից կամ գրիպի այլ տեսակներից։ Դե կարմրուկից այս կորոնավիրուսային վարակը տարբերվում է նրանից, որ ունի բնորոշ ցանավորում եւ կլինիկան էլ բավականին տարբեր, իսկ այլ գրիպանման հիվանդություններից այս կորոնավիրուսային վարակը գրեթե ոչինչով չի տարբերվում, ասենք կարող եմ ասել, ուղղակի կորոնավիրուսային վարակին բնորոշ չէ այդքան էլ քթահոսությունը, արտահայտված ավելի շատ կոկորտի ցավը եւ դժվարաշխություն։ Մնացած գրեթե կլինիկորեն ինքը ոչ ցանո ֆրիպանոման Բայց համաճարակի առումով այնուամենայնիվ տարբերվում է եւ տարբերվում է նրանով, որ տարածվում է շատ ավելի արագ։ Ես չէի ասի, որ շատ ավելի արագ է տարածվում, ուղղակի մենք պետք է հաշվենք փոխանցման մեխանիզմը, օտակաթիլային, բոլոր օտակաթիլային վարակները նույն ձև են տարածվում, ուղղակի մենք նախկինում ունեցել ենք և գրիպի էպիդեմիաներ, և այլ վարակների էպիդեմիաներ, ինչ որտեղ դա ուսումնասիրված տարածում էր, ուսումնասիրված վարակներ էին ինչ որտեղ ունեին սպեցիֆիկ բուժում եւ սպեցիֆիկ պրոֆիլակտիկա, ինչ որտեղ կառավարել էր, բայց այս վիրուսը, քանի որ նոր վիրուս է եւ այդքան էլ հետազոտվածի, եւ մենք հիմնվում ենք միայն մեր Չինաստանի, Իտալիայի եւ այլ երկրների փորձի վրա, դրա համար մի քիչ ավելի այդ վախի գործոնը եւ փոխանցման մեխանիզմի այդ բանը ավելի ոնց որ Այնուամենայնիվ, այսպիսի հաշվարկներ կամ, չգիտեմ, կհամաձայնեք թե չէ, որ սովորական այլ գրիպերը, հա, փոխանցվում են, կրկնապատկվում են 10 օրում, եւ որի համար ժամանակ կա, որ դուք բժիշկները կարողանաք այդ հրդեհը հագցնենք, իսկ այս գրիպը կրկնապատվում է 3 օրում, եւ դուք բժիշկներդ պետք է ավելի արագ գործեք, ավելի մեծ հնարավորություններ ունենաք, եւ բնականաբար մենք էլ քաղաքացիներս պետք է նպաստենք, որ այդ բանը չտարածվի։ Նույնիսկ ասեմ, առանձնապես այդքան էլ այս վիրուսը, քանի որ հետազոտված չի, այդ մեթոդներին, հաշվարկներին ես անձամբ չեմ դիրապետում, ես ավելի հոսպիտալային համաճարակաբան եմ եւ կազմակերպում եմ իմ աշխատանքը և կլինիկաներում, դրա համար այդ ձեր հարցին չեմ կարող պատասխանել։ Այնուամենայնիվ, դուք ասացիք Իտալիա, Չինաստան, ինչ է ասում այդ փորձը, ինչ է մեզ հուշում։ Մեզ հուշում է, որ մեր բնակչությունը ավելի լուրջ մոտենա կարանտինային բոլոր միջոցառումներին և մնա տանը։ Բժիշկները բոլորը արտակարգ ռեժիմով աշխատում են, եւ վարակաբանները, եւ համաճարակաբանները, եւ մեր բոլոր ստրուկտուրաները, սկսած առողջապահության նախարարությունից, հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնն աշխատում, բժշկների վերապատրաստման, այսինքն առողջապահության ազգային ինստիտուտը, բժշկական համալսարանը, բոլորը եւ կրթական եւ ուսումնասիրական եւ բոլորը արտակարգ ռեժիմով աշխատում են, իսկ մեր ժողովրդին ես եւս մեկ անգամ ուզում եմ հորդորեմ, որ ինչքան հնարավոր է մնան տանը, շփումը կազմակերպեն միայն 2 մետր հեռավորության վրա, այսինքն ինքն ամենուսանան եւ դա միայն կփրկի եւ կանգնեցնի վարակի տարածին։ Մենք կարողը կարիք ունենանք, եթե շատ տարածվի այդ համաճարակը, սովորական մահճակալների, վերակենդանացման մահճակալների, բժշկական ինչ-որ սարքավորումների, նաև N95 դիմակների, որովհետև մենք պետք է ձեզ բժիշկներին լավ նայենք, որովհետև դուք հիմա առաջնագծում եք եւ դուք պետք է ձեզ լավ զգաք, չվարակվեք։ Հիմա ես ձեզ բան ասեմ, կարծում եմ մեր բոլոր ռեզերվային ուժերը հիմա արդեն մեր են դրվել, եւ բոլոր հիվանդանոցներում ստեղծված են համապատասխան եւ մեկուսարաններ, եւ մահճակալներ, եւ բոքսային բաժանմունքներ։
Չկա գրեթե Հայաստանում հիվանդանոց, որ պատրաստել լինի բազմաթիվ քանակի հիվանդների ընդունելությանը։ Եվ ես կարծում եմ, որ մենք հայերս, անգամ եթե համաշխարհային կրիզիս է, եւ դիմակների, եւ ախտահանիչների, եւ այլ միանգամյա օգտագործման պաշտպանիչ միջոցների մենք հայերս եւ օգնություն ենք ստանում, եւ ինքներս ենք ինչ որ մի բան հայտարարում, անգամ կարում, եւ դիմակներ, եւ արտահայտություններ, եւ ամեն ինչ կարող ենք, ես կարծում եմ մեր մոտ դիֆիցիտի պա, այն սուղ չի լինի։ Դառնալով քաղաքացիներին, Նունե, խնդիրն այն չէ, որ ես չվարակվեմ, որտեվ իմ հետ դժվար թե ինչ-որ բան պատահի, բայց խնդիրն այն է, որ ես վարակը չփոխանցեմ եւ այդ վարակը ամենակարող չհասնի տարեց մարդկանց։ Այո, միանշանակ շատ ես կարևորում եմ առաջի հերթին բուր աշխատողների դերը վարակը տարածելու գործը, որտեվ իրենք են աշխատում կասկածելի կոնտինգենտի հետ, կասկածված կամ հաստատված դեպքերի հետ, եւ բոլոր բուժաշխատողները հիմա անցնում են բան տրեյնինգներ անհատական պաշտպանությունների օգտագործման, դեպքերի գիգիենայի, ֆիզիկական ծախսերի հետ կապված, ինչ վերաբերվում է մեր ազգաբնակչությանը, այդ կամանանտանը, այդքան բան այդ է իմ հորդորը, պետք ամնան տանը, պետք ամնտածել իրան տան ձերերի մասին, մեծահասակների, տատիկ պապիկների մասին։ Որ դուք ասում, Նունե, որ դուք ասում եք տրեյնինգ են անցնում, անցնում են միայն վիրուսոլոգները, այսինքն այս խնդրի հետ կապ ունեցող բժիշկները, թե բոլոր բժիշկները, ովքեր որ արդեն գրվել են, որ ցանկություն են հայտնել աշխատել կորոնավիրուսով վարակված հիվանդների հետ, իրանք պարտադիր մինչև աշխատանքի անցնելը անցնում են վարակի փոխության ծրագիրը, անցնում են ձեռքերի հիգիենայի թեմաներով եւ անհատական պաշտպանության միջոցների իրավման դասընթացներ։ Ես ենթադրում եմ, որ հիգիենայի կանոնները շատ խիստ այս պահին պետք է պաշտպանի ոչ միայն այս գործով զբաղվող բժիշկը, այլև ենթադրենք ատամնաբույժը նույնպես, չէ՞։ Միանշանակ բոլորը, մեր ազգաբնակչությունը պետք է ավելի շատ ոչ թե կրի պաշտպանիչ միջոց, այլ ուղղակի հեղու կոճարով լվանա ձեռքերը, եւ եթե չկա լվանալու հնարավորություն, անպայման ալկոհոլ պարունակող հիմքով, ալկոգելով պարտադիր մշակի ձեռքը։ Ես շատ դեպքերում ուզում եմ սևեռել ուշադրությունը նաև այն փաստի վրա, տեսնում եմ փողոցում մարդիկ, էլի եմ տեսնում դեռ փողոցում մարդիկ, որոնք որ եւ քանակությամբ են շատ, եւ շատ իրար մոտ են կանգնած, եւ բայց հագնում են դիմակ եւ ձեռնոց, ոչ դիմակն է պաշտպանում, նամանավանդ փողոցում։ Այսինքն ձեռնոցը հավելյալ ռիսկի գործոն է առաջանում այդ ժամանակ, որտեղ այդ մի ձեռնոցով այդ մարդը եւ այդ մի դիմակով այդ մարդը անընդհատ շրջում է ձեռը տալի տարբեր առարկաների եւ բարագաների, հետո հեռախոսա զանգալինում, ինքը այդ կեղտոտ ձեռնոցով արդեն հաճակերտավոր կեղտոտ ձեռնոցով դիպչում է հեռախոսի էկրանին, դնում է ականջին, կսում է այդ աչքերին եւ դեմքին։ Այդ ամենավտանգավորն է։ Եթե առիթ եղավ, ուրեմն խնդրում եմ եւս մեկ անգամ ասեք, երբ է պետք կրել դիմակ եւ հագնել ձեռնոցներ։ Ես կարծում եմ ազգաբնակչությունը չպետք է հագնի ձեռնոց, պետք է հաճախ լվանա ձեռքերը։ Եթե ինքը տարբերակ չունի, մեկ ամեն հնարավոր չի դա պաշտպանել, հնարավորինս օգտագործի սիրտ պարունակող ախտանից, եթե չհնարավոր չի լվացնել ձեռնոց կրել, պետք։ Այսինքն ես գնում եմ սուպերմարկետին, պետք չի ձեռնոց գրել։ Իսկ դիմակ։ Դուք եկեք ալկոհոլ պարունակող ախտանիշով ձեր կարտարանեք եւ վեր։ Իսկ դիմակ պետք է։ Կարող եք, եթե մտնում եք խանութ եւ մտածում եք, որ սոցիալ հեռավորություն կարող է չփոխանցվի, այդ ժամանակ կարող եք գրել դիմակ, բայց այն դիմակի կրելու ճիշտ տարբերակեր պետք է անպայման հաշվի առնել, որ ինքը լրիվ ամբողջությամբ փակի եւ
եթե դուք արտաշնչեք կողքերից, ես հետևից ոչ մի արտահոս օդ չի լինի, շնչեք միայն դիմակին։ Ահ, իսկ աշխատանքի տեղը պետք է դիմակ կրել։ Ոչ մի դեպքում, եթե ձեր մոտ 2 մետր հեռավորության վրա հարբուխ դիմակ պետք է կրի հիվանդ մարդ։ Ահ, մեծերին պաշտպանելու վերաբերյալ, հա, հաշվի առնելով նաև մեր հայկական մենթալիտետը, որ մենք շատ ենք ուզում հոգ տանենք մեծերի մասին, եւ եթե նրանք ուրիշ տեղ են ապրում, մենք անպայման ուզում ենք նրանց մոտ գնանք եւ այլն, բայց հիմա հոգ տանելը ճիշտ հակառակն է, նրանց մոտ չգնալն է, չէ՞։ Այո, միանշանակ այո։ Իսկ նրանք ինչպես իրենց պահեն, նրանք էլ ասում են, ես չեմ կարող իմ թորնիկին չհամբուրել եւ այլն։ Դա արդեն ես բան չունեմ ասելու, ես ինքս եմ շատ կարոտ ունեմ թորնիկին, բայց հաշվի առնելով աշխատանքի առանձնահատկությունները չեմ գնում իրա մոտ։ Երևի կարելի է մի փոքր համբերել եւ պաշտպանել, որ մենք շատ սիրում ենք մեր մեծերին, ես էլ ունեմ տան մեծահասակ ծնողներ, ոչ մի անգամ չեմ համբուրել այսքան ժամանակ։ Դուք ասում եք ձեռքերը ախտահանել, հիմա այդ սպիրտը մի քիչ դժվար է ճարվում, ալկոհոլը երբեմն չի լինում եւ այլն, հնարավոր է դա անել օղիով, եթե այն ասենք 60 աստիճանի է։ Գիտեք ինչ, ուրեմն կա նման ուսումնասիրություն, որ իզոպ Հայաստանում գրեթե բոլոր ախտահանությունները արտադրվող էթիլ սպիրտի հիմքի վրա են։ Էթիլ սպիրտը պետք է լինի 70-ից 75%, իսկ իզոպրոպիլը այդ արդեն ռուսական արտադրության ախտահանիչներ են, ձեռքերի պետք է լինի 60-ից 65%, ցանկալի է, իհարկե 40%-ը ինչ-որ բան կանի, բայց ուսումնասիրված է այդ ազդեցությունը, այդ տոկոսի ազդեցությունը հենց կորոնավիրուսային վարակի վիրուսի վրա։ Այսինքն որքան աստիճանը բարձր է, այնքան լավ է ախտահանելու։ Ոչ մի դեպքում 96 չլինի։ Չլինի, որովհետև 96 այդ դեղատներում վաճառվող սիրտը ինքը ունի ֆիքս օգտակար։ Ահա։ Մենք իրան պետք է նոր դասենք սարքենք 70, նոր արդեն ինքը կաշխատի որպես ականեխի։ Այն ինչ որ դեղատներում վաճառում են, դա քանի տոկոս անոց է։ Ճիշտն ասած, ես չեմ տեսել դեղատներում, ես լուրջ ախտահանիչներ դեղատներում ալկոգելերի վրա, գրեթե այդ մեր հայկական ալկոգելերի վրա տոկոս չեմ տեսել, կամ տարբեր ֆիրմաների ալկոգելեր, ճիշտնակապես քանի ժամանակ ունեմ, որ դեղատներում հիմա վաճառվող ապրանքներին ուշադրություն դարձնեմ, բայց թող մեր գնորդները անպայման ուշադրություն դարձնեն սիրտի տոկոսի վրա։ Եվս 3 հարց տամ, և ես գիտեմ շատ զբաղված եք, ձեզ կազատեմ։ Մարդիկ ձիմում են ձեզ կացկացներով, ասում են, ինչ որ միտեղ ցավում ա, մի քիչ ջանս բան անում, հանհանգիստ ա եւ այլն։ Դուք և նրանք ասում են, մի հատ թեստ արեք ինձ, բայց թեստերը այդ առումով բոլորին չեն հերիքի, չէ՞։ Միանշանակ, ուրեմն նայեք ինչ շատ են հիվանդանոցներ դիմում տարբեր մարդիկ, եւ ինչ որ հոգեբանական խնդիրներով եւ այլն, բոլորի մոտ ինչ որ վախը ավելի շատ, քան իրականում կլինիկական ինչ որ նշաններ, վախեցվում եմ, շունչը ստտրվում, աջերմությունը 7-2-ը։ Բնականաբար դիմել բազմապրոֆիլ հիվանդանոց ցանկալի չի, որովհետեւ ոչ մի բազմապրոֆիլ հիվանդանոց, եթե պացիենտը ունի համաճարակաբանական վերհուշ, այսինքն հիմա ասեմ, դա ինքն է մեջներ առում 14 օրվա ընթացքում բացակայել է երկրից, եւ ասենք վտանգավոր երկրներում, երկրներից մեկում ա եղել այդ առաջինը, երկրորդը շփում ա ունեցել հոսպիտալացված կամ մեկուստացված հիվանդի հետ, դա արդեն համարվում ա համաճարակաբանական վերհուշ, եւ նման դեպքերը հնարավոր ա նշառել և ուղարկել առողջապահական նախարարության հիվանդությունների վերահսկման ցանխարգելման ազգային կենտրոնի ռեֆերենս լաբորատորիա։ Արագ տեստեր դեռ չի կատարվում ոչ մի կլինիկայում։ Բայց ասում են պետք է ստանանք, հա, արագ տեստերը։ Ճիշտն ասած, ժամկետը ինձ հայտնի չէ, դրա մասին կասեն մեր օֆիցիալ մարմինները, հա, առողջապահական նախարարությունը, բայց եթե կասկածելի դեպք ալինում, նմուշառումը կատարվում է հիվանդանոցում, այսինքն պացիենտը ունի համաճարակաբանական վերհուշ, ես տիպիկ կլինիկական նշաններ, գրիպանման հիվանդություն։
Բայց պարտադիր պետք է լինի համաճարակաբանական բերուս, պրոստը քաղաքացի իր ինֆորմացիա գալու ջերմության բարձրացման եւ այլն։ Եկեք չմոռանանք, որ շատ-շատ գրիպանման, գրիպա, գրիպե տիպի հիվանդություններ կան, որի ժամանակ շատ տիպիկ հարբուխային երևույթներ, չորհավ եւ այլն կարող են դիտվել, բայց պետք չի ամեն ինչը վերագրել կորոնավիրուսային վարակ։ Նույնը իսկ այդ համաձայն եք այդ տեսության հետ կամ չգիտեմ, այն վիճակագրության հետ, որ երեխաները ավելի հազվադեպ են հիվանդանում կորոնավիրուսով։ Գիտեք ինչ, քանի որ վիրուսը հետազոտվածքի եւ մենք հիմնվում ենք մեր մնացած երկրների փորձերի վրա եւ շատ քիչ է եղել վարակման դեպքերի նամանավանդման կահասած երեխաների մոտ, ես չեմ կարող ոչ մի բան ասել։ Ու եւս մի վարկած եմ ուզում վերջում ստուգեն, ասում են, որ 27 աստիճանից բարձր ջերմաստիճանի դեպքում, օթի ջերմաստիճանի դեպքում վիրուսը քայքայվում է, համաձայն եք դրա հետ թե չէ։ Ես չեմ կարող ոչ մի բան ասել, որովհետեւ վիրուսը դեռ է, բացի ասեմ, որ ջերմության բարձրացումը միայն նպաստում է ավելի լավ օդափոխենք մեր բնակարանները, կատարենք լավ խոնավ մաքրում եւ այսինքն օթի ներթափանցումը փակ տարակ շատ ավելի լավ արդյունք կարող է բերել ու օդը ավելի լավ կմաքրվի, կբարակազերծվի, արևի շողերը իրանց ուլտրամանուշակագույն ճառագայթներն են իրանց գործը կանեն, իսկ լրի վիրուսի վերացման մասին ոչ մի ինֆորմացիա ես չունեմ։ Շնորհակալություն, Նունե։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի ձևաչափով մենք հեռախոսով զրուցում էինք համաճարակաբան Նունե Քրիսչյանի հետ։ Իսկ արդյոք շնորհակալ եմ թողարկումը։ Շնորհակալություն, Արամ, թողարկումը ավարտեցինք, այսքանով կհանդիպենք ժամը 18-ին։